5-րդ շարասյան գլխավոր դերակատարը Նիկոլն է։ Մեզ այդ ծառերի կոտորածով նաև այսօր նորից ճնշում են մեզ հոգեբանորեն, փչացնում են մեր քաղաքը, փչացնում են մեր ապրելու միջավայրը։ Շատ շուտով պարզ կլինի, որ նույն արևմուտքը, որով բերել է Նիկոլին, նույն Նիկոլին դուրս է գրելու և հանձնելու է ուծիլ, ոնց որ հանձնեցին հա բանին Սահակաշվիլին։ Նույնը կարող է լինել այս անգամ Նիկոլին հանելը և Նիկոլ երկու տարբերակ բերելը, նույն ուրեմն հրճվանքի ձայներով կարող է ուղեկցվել։ Այն, որ մենք մեր խոսքը կասենք այդ ընտրություններում, դա անկասկած է,